չի ասում, Երևան պետք չէ։ Գյուղապետարան կասեն, Երևան պետք չէ։ Երևան ինչ է։ Երևանի փամուկ բացել Ախպերս, брат։ Ձեր ուզածը, ձեր նպատակին հասնել։ Հիմա ձեր համար ինչ կարևոր որտեղ եք խոսակցում։ Всё, այդ թեման Վերջացրինք, վերջացրինք։ Դուք ասում եք, կներեք։ Լավ եղանակ ենք բռնել, հենց օգտվում ենք արևից։ Հա։ Բան չունի։ Մենք Աստծո հետ պայման ենք կապել, անձրև չի Եղանակ որ ասի, երևի եղանակ է նկատի։ Ախպեր, հիմա լավ եղավ, իրիկունը ավելի լավ, իրիկունը Սա գյուղով Ասենք ինչ է նշանակում այդքան Եղվարդ։ Դե հիմա եթե այդ մեկն է հարցի Որ այդ հանգի տեղը չգիտենք, չեն կարա այդ հանգ։ Չէ, որովհետև այնտեղ է քննարկումը լինելու։ Ուզում ես դու գնա, բրատը։ Այստեղ այնտեղից մի հատ Ով Ասենք գնացա, որ ասենք։ Այսինքն, ասենք ձեր կարծիքով Եղվարդում քննարկում չի եղել, Այսինքն չեք հավատում, որ որ հավատային այսքան բան է կլներ, որ լուծում տվեցվեր փակեն ճանապարհները։ Ես ոչ Իմ հայտարարությունը դարձել է աշտարակի Երևան մայրուղի։ Խնդրում եմ ապահովել անվտանգ երթևեկություն։ Բողոքի ակցիայի մասնակիցները այս պահին Երևան աշտարակ ճանապարհը միակողմանի բացեցին։ Ակցիայի կազմակերպիչը ոստիկաններին հորդորեց, որպեսզի ապահովեն միակողմանի ազատ երթևեկությունը։ Այս պահին ճանապարհը միակողմանի բացվեց։ Այն կողմը։ Այո։ Իսկ մեր մեքենան կարա սենց ուղիղ գա, որ մենք Եղվարդում ենք, չի կարող ավտոկանել։ Քասախից դեպի Երևան գնացող հատվածը միջպետական ճանապարհի արդեն բաց է, երթևեկությունը այդ մի հատվածով արդեն վերականգնվեց։